Var amca. Bravo, Miriam. Sam.
Sam! Ja, jag vill göra det på plats, ja. Sam! Helt nys! Arthur! Vi ska ta dig här i hela tajten med alla. Ja! Det är inte så mycket värd! Kösta li! Kösta li! Kösta li! Motik, ali motik shot. Aita, aita, Michel gina, Michel gina. Tu es. Asalak, Ari mera. Çok kalın lapen. Արամ, որտե մեջ տես տես շուպրտում ես, հարմար այն գերոչուտ, գերոչուտ հարմար կցի կցելու։ Այ, արով! Արամ, շատ ես, հետա շուպրտ։ Հոտիկ, արդուր! Բանչկա, բանչկա, բոչկա։ Հոտիկ, արի, արում, հետ ես, արում, հետ ես, Գլորի վարտանը։ Քավ եկալ վրե։ Ապրե։ Հան, լավա, լավա։ Sam duna, sam ne iray, lanin iki plan şart kovmes pa. Lanin, alı anı bırala. Lanin şadi. Lanin şadi rele. Bre. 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 Şat espasif. Arun. Fantastiko, çeta. Leyli pasi bu tuna ama. Fantastiko. Kahve kalbere. Çok güzel, çok. Ekara. Արտան մծրատակը, էրո, մեզ մտեք, դխպի, մեշկով հետ, էրո, մեշկով, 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 իտ մի արի կպի, ներս գնա, հե արնա, հելի բանչկա տղաջան, վար տարիսն է, վար, Ariste, Ari, Ariste. Nani, çağırma işte.
Մոտ, մոտ։ Բրեթ եմ ոչա։ Մեկ։ Ոչինչ էլի նորից։ Մեկ հայրեք ապրի, դե բարու բարա։ Դեպի Ալոյանը պատի սար։ Արա սարձվի։ Ապրես արա։ Մոտ դիկո։ Սամո շարժում, Սամո, Սամուել։ Ցույց տու լապեն, ցույց տու մի քանի մնա տեղը։ Օկելա պետք է գնա լապը։ Լավնա, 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 Ալյան ջան, ոչի։ Խաչի, բարդա խաչի։ Գերազած վարդաչի ջան, բե գերազած։ Հասարակ, դանի, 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 հասարակ արա, հետո կանես է տնդել։ Արա! Հուբա Ալոյանը, Արտուր ուշադիր, Արտուր։ Արտուր չիշնես մա։ Ալոյան մի կիչ արի։ Բաց կխաղում եք։ Չացրա։ Մեկ։ Հերը դանի շադիր։ Չոպը խարսի տես, չոպ։ Միրան, Միրան, դեպի եզր տար գնդակը, Միրան։ Ապրես արնա։ Արդան չիկե, արդան չիկե։ Մոտի կարամ։ Արդուր հետի չի, Արդուր։ Արդուր, մի քայլի ապեր դաշտի մեր։ Լավն է, ոչինչ, ոչինչ։ Հավաքել, Դանին, հավաքել։ Արդան ճշում, ճշում։ Ալյան օգնի։ Շոպ դու ես։ Օ, Արտուր։ Լավն է։ Պաս, պաս, պաս։ Մոտ, Հանյան։ Այլո։ Ձեզ կպա, ալավ, ներողություն, ես իմացար ժամանակում, ներողություն, ալավ, նշադի, առաջինը, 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 առուտ սանքով, էրկսով գորմեք ես է, իվախի, Նիկոնա մեկո Վարդանը, Վարդանը դեպի, Սոպ դու էլի, Սոպ դու խաղանք էլի, ուզի, Դանի, Դանի, ուզի, Ոչ, լավ, Ամիր ջան, ապրես։
Կարծավորվան, կարծավորվան, կարնակ մեկ չնես, նես, նես. Արտուր ուշադիր, Արուտ Սակո ուշադիր. Արամ, կրա դեմքով, Արամ. Ոչինչ, դամ։ Արամ ջան, դեմքով դեպի ենկոմը նայ, Արամ։ Էսյո։ Շուրարի։ Դիք չեքաս։ Օփազրա։ Ապրես ջոբ ջան, ապրես։ Արի վարդ, արի վարդ, դե ավը։ Վարդան չկին պաս։ Դուես։ Արա դե խաղը։ Ընդ սրը խաղալը նայ, արա, սրը չէ շմանելը նայ։ Սամուել, շարժում, Սամուել։ Ալյան, արի Վարդանին գնդակ կր։ Արի, արի։ Եկան։ Աշոտ շուրարիս տեկ ընդակ ուզի։ Նշում, անգիս ուրատար։ Չոմ, ումը, չոմ, ումը եկա։ Սուսեկան, բաբերան ես։ Այլով, չոմ ժաս։ Չեղաց եկլ է։ Առաջինը։ Բացիտ է։ Դու ես, դու ես, ապրես, հելի։ Արի, չվեր, չվեր, չվեր։ Ոչ նրան տվի, ոչ նրան տվի։ Արդա խաղից դուրս է նայ։ Ապրես, ապրես, բան չկա տե կարելի, արի հետը քիթ, արի հետը քիթ։ Մեկ, ինչո։ Հետի խաղցի Բաբերյան ջան է։ Արի, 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 դու ես ընդե։ Հելի։ Այ, հավաքված, անի, ոչինչ հավաքված։ Բար, տեղափոխեան, բար, Էյանա խաղը, տեղափոխում։ Դեմը գնալ, արեն, արեն, մոտիկ գնայրան։ Մեն Վարդանի վրա։ Սլա վաղցի վելը։ Սո, էր ու ինչ է սանուտ դու։ Վարդանը։ Ուշադիր, մի անգամից արի, ինչ է վերջ, մոտիկ դավո։ Չլել չկա, արեն նայլով, արեն ջան։ Սյո փելի մի քիչ մրցավարի մոտ որ գնդակ դրես։ Սլավ ջան, ակտիվացեք, մի մտեք էս 15 րոպեն անգամ։ Չտացրած, ապրես։ Բաբերյան, սպասուզի։ Բարդ տեղափոխեան, բարդ։ Բարդ, ահուզա տեղափոխեան։
Հապասը լավ է։ Տրես Սամո։ Սլավ արագիչ։ Հանգիստ, հանգիստ։ Մնելու։ Արթամ։ Աշոտ։ Աշոտ։ Շադի։ Աշոտ։ Մի անջատ մի խաղի։ Արակ մտածի։ Գնանես, գնանես, բանան։ Մենա, մենա, մենա։ Բարտեղա փոխվեն յա։ Յա։ Արա լավ, լավ է։ Էս ի՞նչ խախտակա։ Մոտիկ։ Ճիշտ արած, ճիշտ է։ Լաչնա։ Լաբուզի, սլա։ Ապրես, ապրես, ապրես աշջան, նորից միջի վերջ։ Աշ, աշջան, լավա, բայց իրան մի կպի, մյուսը իրան չկպտես էլ։ Ոտի կարեն, չի ֆռում։ Դի է, էսա դեմ։ Արտան, արի, արտան։ Չի ոչինչ միտքը լավն էր, բայց լավ սուտ պասը։ Իր արան։ Թափավաց պետով, էլի վարտան։ Արի, ճոպ, ճոպ, արի, օպ, դի, դե արա։ Հատա։ Ճոպնա, վարտանի վրա։ Давай, Чомчан, давай, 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 Трик, давай, давай, Лава, шарна кумень. Вар, ты шади, ты на верчи пашпана, вар. Мотик, мотик, чек сен зверен, вот трик, бра, апрес, чиш пас. Сила, вар, сила, вар. Апрес, рач, апрес. Анги, саму, арак, артен, арак, вороши. Բար, բար, արա դե ամեն անգամ ասի կայ բալաջանի, խաղի մեզ մտե։ Արդեն, դավո, արդեն։ Հանյան, ես գնա։ Նայլով, նայլով։ Ապրես։ Սամո, ստիս մի չլի, Սամո։ Ապրես, սրաչով։ Ստերով, ուշադիր։ Բաբիդյան, մեր։
Արեն ջան, քրի խաղա, արեն։ Լավ, ուսացա։ Դավ ջան, լավ, դավ, ապրես, դավ։ Արեն հետը 10-ի, արեն։ Որիս տերերով ուշադիր, պտտվեցինք մեջքով։ Ոտիկ սապ, չես տալի։ Դուրս եք ալ, դուրս եք ալ, դուրս եք ալ, արդեն ուլայն, ուլայն։ Ընգի, տապոր է, ընգի։ Արդան կոտեղն է, շտրաֆա։ Էրո, մի գնա, էրո, տոպարյամը խփում է, մի գնա։ Հանույան, գնային կենտրոնական դիրքս բաղեցրա։ Այդ է լավա։ Էրո ջան, հետևի։ Հրաշ, դու էլ ներս արի, ներս արի։ Այդ են։ Հրաշ, արի յոթի հետևը, այսինց առիք իրան ալսանում ես, այդ են։ Bravo! Lana, Vartan, Lana, İçan, İçan, İçan! Ali, այո շադի ոչինչ ընելու է դոխ դոխ երկար արա փոքի վրա հա հետևը տանի Hello, operate on your job, operate.
Աշոտ ուզի։ Աբելյանը շատ իր դետ։ Հայա, դավա։ Դավա, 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 դավա։ Սրատ ջան, ապրի, սրատ։ Ստեղ սրատ կպիրա։ Aleano, Aleano. Op. Arnakyan, hatsera. Hey, hey, Artur, miche ver. Apre, sakhitamna. Çok davler, apre, tavacan, apre, gerazan. Aram, aram, aram. Çeva, çeva. Polis mıttı. Erik. Aram, can, zga, aram. Գնդակ կարի Սյո բեշտեղը։ Կղեր տերկիցը դեն չենք զաղ պատվե։ Սակո Միրան, դեղերով պոխվեք։ Դու Ալոյանը։ Դավա, հետեղ գնացին խաղացով էրսին, գտեղ, գտեղ, գտեղ։ Մերով, հետի 1000% պտի բստահելնես, որ նոր մտնես դեմիս գնդակ տանես։ Անան ներս գնա, էլ ներս գնա, չէ ներս գնա, այդ է։ Դանի, Դանի ջան, հավաքսի, ապե, դավայ, խաղա։ Վերցրա Արտուր, վերցրա Արջան, վերցրա դու։ Ունայի առաջ, Արամ ուզի։ Մերնա, մերնա, Ալյան, դե Վարդանին գնդակից կրելու։ Չէ, մերնա։ Արուտ, Արամ, Արտուր, ուշադի։ Վարդանին, լայք ես գիծը։ Չշում, չշում։ Հասարակ։ Հպրիսյո, հավացապես։ Առաջ տայ Սակո։ Արի, քամնա։ Ուշացար, ուշացար։ Իս օգ գլորին։ Արու չես տալի, միչե վեր։ Սորի էլի։ Սորի, առաջ մտածիս։ Ճիշտ բաց։ Մենա ուրեմն։ Մենա մենա։ Գլորի էլի։ Ապրես իր բանից է։ Բար, սարի, բար։ Ապրես սարի, ավ դա, արի խաղան, քիլնի խաղան։ Ճիշտ մտել են դոշ տնկի։ Գնա, առաջ գնա, օտի դիրան։ Առաջ։ Չածա։ Հերո լավ էլ հերո, Ալյան գնացեք պատ դրեք ատեղ։ Սամ կարանք ու ինքը։ Սյո դուել, Արնակ, Արնակ իրեքով կպեք պատ։ Ուղեք հարպատ։ Սյո պարի պատի մեջ Ալոյանի է։ Միրան, Միրան, գնա հենց ձեմի, չել առաջ գնա, չել առաջ գնա։ Ջան ուշադե Արտուր գնալը գնա քի բլաշացնի Չկանդեք պատը Ոչ չկա Ոչ չկերելով Արա ժուրնալի արդեն Արա ազի ջան ակտի բացի Հերո ջան դեմից գնայան թող խփի հերո Վարդ գնա օգնի, Վարդ քո եզրնա։ Վարդան դեմը խաղա։ Գնա են թե բան թե միաբակի մոտ։ Բրի։ Մոտիկ Դանի, հետի չի Դանի։ Արի, արի։ Չսալակ։ Դիկոնա։ Արա, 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 հետի չի հարու, չես տալի, միչե վեր։ Չե վեր։
Samnorits uzi Samuel. Ari, ari, aram, ariste, aram, ariste. Duez, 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 aram. Artur! Gina Varta menate. Hangis golën tala. Sanko! Ay motik, İran, ay te tu sari, hete mena sako. İran, et, İran. Motik, İran, can, motik. Vartan, oldu, burkunin kovu. İç kıtırdı, Dani, Dani. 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 Alıya. Alıya. Ağut kıçelüt etkan, mi motik açı. Sako. İran mına ay hen sette. Artur mati palaşa kime? Var gelen deyim mi tıkım o deli var. Artur! Sıra çağıratın ayı. Çıta sarna. Abre, sabre. Yüspas. Harut, naylo, harut. Harut can. Çevik gülükü parçası nay, harut. Diko harut. Tapa basma kistoyit. Partiyalı. Aramitiz kibin kopsi. Artur içerisine sana Artur. Artur, esen bir de. Motik, İran, Arasın İran. Çocuğum orası. Dani. Davay tarih ismi ya. Versin ha, versin ha. Arasın Arap! Bunda kuzi Arap! Artur ne yarraç! Tok şurları gine! Erot devet bana! Arap ne? Boyu tar eles. Tom İrani, Aris'te kıtırma İrani. Lori. Ari, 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 Bak, deste pati menas aşkatız. Araçını alu. Aper esko mar, esko mar. Ari esko miras, miras. Esko, esko, esko. Ne pizza? Karan nandır mı? Kispas. Apre. Sako, sen el satis piçeli asetsin. Մենակ ես տար առաջ ասում դուսարի առաջ գնդակով նայելով ճիշտ պաս Ձոք գնդակը ների Ձոք գնդակը ների մեջտեղը Բակ քիչ են գնա այդ են ցարան Վարդան ճիկը Երկրորդը Վարդ ասում Արդա քարի Չածա արակ արակ արա արուտ Լավա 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 Ստե խաղացող գտա Արի արամ արի արամ արի խաղ ես կոմն արի Ես քրի քրի։ Դե դրանց համար, հա։ Բարթեքվի։ Բրես։ Հա։ Ես չեմ փոքի։ Ամեն երկրորդ դու ես։ Ոչ թե։ Օ, հա, չէ, հա։ Հա։ Լանը։ Գլու։ Դանի չածրալ, Դանի։ Դանի։ Չածրա, Դանի։ Փորձի չածնես, Դանջա։ Լավա։ Ստոպ դու ես։ Abrek, abrek! Motik, çes tali, çifırım, abrek! Yıkan! Alıyor! Bırakın! Güvez, Elori var! Fena! Dani, Dani! Mi varaz, imtaha, içi asla, gündak pay, gündak pay. İçi alıyor, anne, hadi kapitanı. Mi varaz, hangi?
Վերցրա, վերցրա, հարջան, վերցրա, արա մնայի։ Հեկա, արա չտա, հեկ, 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 Апресте хала. Мод, мод. Алён, давай, давай, Алён, да. Апрес. Артур, тогле гинален, лайна тяра. Киче, кара киче, кара киче. Ан, паристе. Ата хага. Лавес пира. Ира, лавес ти глори. Сако, тогле, сако, тог. Гинанде, мира. Глори ара. Вар, тари, вар, тари. Давай, Димабори, Алён Хелите. Алён, давай, Алён. Ну дрей тала ара. Зевесте. Ида, лавес. Ичи Алён, ичи хагацо пай. Рубен дасавора тиме. Арна. Հացողներով, միրան կարաս, միրան! Արտուր, ում արտուր! Հելոնա, ապրես տղաջան, ապրես! Արամջան, պայքարիլ, արա! Դիկո ուշադիր, դիկո! Մարդան, Ալյանը կեզ գնդակատարը, Ալյան շատ մի մոտիկաց, հետ արի! Առաջինը միրան! Իշտպաս! Արակ մտածի,
Դասուտի չեր, Դանիելի, նայլով! Ինչի Ալոյան! Ինչի! Շուրարի Արտուր, Միրան ուշադիր, Միրան! Միրան ուշադիր! Արտան դենտեղ կկրի, Արտան! Արի գնդակ, բայի կպի գնդակ, ին, կպի գնդակ! Ոտ արի! Նայլով, նայլով Արտեն! Մենա, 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 գնուցդ բարձր խաղ։ Մենա, այ առաջ, արի, գնուցդ բարձր խաղ։ Մենա, կապելա, կապելա։ Քի կապելին, կապելա։ Շադի Հարուտ, շադի Դանի։ Արի, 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 լավ հիտարի, արի, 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 արի։ Գնայն դե, գնայն դե։ Այդ է մնա, շո մնա, մնա։ Քից արնակի գլխի։ Դե դրծրա։ Եկեր գնդակ հարցի Վարդանի համար։ Մոտիկ, մոտիկ։ Հինա Սամուել։ Չի ֆռու Միրան։ Գնդակին նայ։ Ոտ, ոտ, արի արդակ։ Արդակ արի։ Մոտիկ չիվրո, մոտիկ! Կծով ուզեք, կծով ուզեք է! Բաչի շատի ես հան։ Սիկի ճարակ արա էլի, Հանոյան։ Թող էրի, քո գործը չէ էրի։ Արեն մոտիկ, առաջինը դու ես խալուս։ Կտրնի, Արտյոմ։ Կարլեն, այդ ես մնատ է։ Գնա, գնա, բարում արա։ Բաց իմ խողջի, որով ես մի ուղթիք ճոնով։ Ապրի, գնա խապելու, գնա խապելու, Քրիստով։ Ապրես արեն, բայ։ Ապրես իմ տվա, ապրես, դամա, արի բա։ Բաց մատ նորմալ է, էլի, բա, առաջ, առաջ։ Էրո, էլի։ Արի, կանգնի դեմը, մնացածը պլաշատկի մեջ։ Հացող կթեմ։ Մենակ արին ամնում, մնացածը պլաշատկի մեջ, բացողներով։ Արվածը դետո գնացի, է գնացի, արվածը դետո։ Բացող կթան։ Հավայ, հանանի կինենք է։ Վեցով ասամո։ Իրայետ։ Արի, վեկալ, վեկալ։ Արի, արի, առաջ։ Դավո, դավո, ընես տեղ կանգնի, որ հասցնի քեզ։ Հարցվերա։ Ապրես, ապրես, ջեգիկան, ապրես։ Մեջտեղ ուշադի, արեն, շուրարի, արեն։ Նատե։ Չիստա փանա, լավ կախս, կախս, փանա։ Մոտիկ։ Իչեք, ջևիկ, իչեք։ Էսի քոննան, այ ջև։ Ոչ։
Արտյոմ, Արտյոմ ջան, ճիշտ պաս ապետ։ Dire te lo samo. Dice a te. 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 Ուշադիր, դավո, ֆրալը մեր, նայ են կոմը, դավո, ուշադիր, կարլեն, ուշադիր, կարլեն, Աշոտ, ապրես, մերնա, Արտյոմ նայլով, Աշոտը, Աշոտը, ոչինչ Աշոտ, լավակ մի գնդակ պայն, Ani fere vi cercate.
հակարակ վարդան է։ Երևից եկած կտրվի մեկ առաջ մեկ հետ։ Էրիկ, որի ծավո չես տալի, գնդակին նայ ծավո։ Էրիկ, լավ ջան, լավ, ապուշակ գնդակին նայ, ոչ թե գնայ։ Վաճ արի, վաճ։ Ա, չելի, էլի։ Երկուսով էլ։ Էլի, էլի, չիսպաս։ Արդան, կաղվեք մի քիչ խաղը փրկել ապե։ Չոմ, վրազում ես, չոմ։ Ավոտ է մի կանգնի, է, դա։ Գտով Արդանը կա։ Ես տալի, անի, այդ է, ես տալի։ Արդան, ավոտ է, դու։ Հետի չի, արի մոտիկ, մոտիկ, մի կցվի վրեն, արի էրոց, արի, ոտերի վրա իմ տղա, մի կցվի վրեն, չկա որ ստանան, ինչ ասանք, ումը, արի, ումը հիմա, ումը, դավ ձախը պագելով, Աշոտ, ուշադիր, դավո, դավո, կայնը նայմ ես, դավո, ուսեքան, Հասարակ! Մի արի կպի, գնան է, գնան է! Առաշտայի! Է, չիկով! Պաս! Հելի, չիշտ պաս! Չիշտ պաս! Այգիս! Միատ է, միատ է! Շանջան հետ է խաղը, կյանքոս։ Հելո, արի, հելո ճան շուշուտ արա։ Տեղիրով, ով ումա պահում, տեղիրով, արեն, հետևը տարեն, կարլեն։ Հելո, նմատ լավը։ Մուշով, շատիր, մուշով։ Մուշով մի քնիլը, մուշով։ Դավո, դավ, այդ ես գնա ընկյունակ գծով, դավ, ենք օմնա խաղը, դավո։ Վարդանջիկ է, մոտիկ, ապրես արեն։ Չիշտ պաս, չէ վեր, չտեր, չիշտ պաս, տե, տե, աշոտ, տե։ Amo, tu, amo, tu. Asalak. Asalak. Arashtai! Samo! Opahov zorna khaga, Sam! Samo vizadre, tagi staff kadre. Samo yerek el, ha? Son pasan otta. 39! 30! Davo! 6! 6! Davo, 6! Davo! Ազդատ խացող ստիտավ։ Ոչինց, ոչինց։ Հասարակ, հասարակ։ Հանգիս, հանգիս, գրծյամ։ Բանչկա, բանչկա, ժամանատ հանգի։ Հանգիս, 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 Վարդ, արի կենտրոն։ Ձախը պագելով։ Երո, Վարդանը, դեկի, Վարդանը։ Աշոտ, արջը պագելով։ Չէ վերջ, Աշոտ, ապրես, որիս, մում են կտե, արդե մուշադի, արջո մուշադի։ Հետի, հանա գնադի։ Հանա, հետի գնադի։ Հանգիս, հանգիս, նայի դավոր, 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 գնա, դավոր,
Hayır!